Մինչակաղաղիկան չլիբանանի Սիդոն քաղաքի գերեզմանապորը արնվազն 6 փոս է փորել, աղյուսներ դրել, որ հանգուցյալին մահաբեր բացիլի հետ հնարավորինս ամուր փակեն հողում։ COVID-19-ից վարակվածներին հիմա այսպես են թաղում, ոչ թե դագաղով, այլ հատուկ մշակված պարկով։ Հարազատները հերվից են հետևում թաղմանը։ Վիրուսից մահացածին գերեզմանը իջեցնում բուժաշխատողները, ոտքից գլուխ պաշտպանված։ Մահացածին սովորաբար թաղում էինք ավանդական միջազգացով։ Հիմա այս սև պարկերը COVID-ից մահացածների համար ենք օգտագործում, որպեսզի վարակը չփոխանցվի ընտանիքին, բուժաշխատողներին կամ թաղման ընթացքում գերեզմանատան աշխատողներին։ Մինչև չորեքշաբթի Սիդոն քաղաքի տեքստիլի արտադրամասում առօրյա նաև տոնական հագուստ էին կարում։ Հիմա միայն ցքո սև պարկեր, իրենք սանվանում են մարմնի պայուսակ, մահացածի չափերով։ Մարմնի պայուսակով ավելի պաշտպանված ենք, քանի որ հանգուցյալի բերանից կարող է արտադրություն գալ, որն էլ կարող է վարակիչ լինել այն մարդկանց համար, ովքեր լվանում կամ տեղափոխում են դիակը։ Այսպիսով այս պարկը 100%-ով պաշտպանի չէ։ Լիբանանը սկսեց վիրուսից պաշտպանվել հատուկ մշակված պարկերով, երբ մեկ օրում COVID-ից 60 մարդ մահացավ։ Երկրի առողջապահության նախարարությունը հայտնել էր մեկ օրում վարակման 2400-ից ավելի նոր դեպքի մասին, հաստատված դեպքերի ընդհանուր քանակը հատել է 364,000-ը։ Համաճարակի սկզբում, բացի սովորական դիմակներից, հիվանդանոցների ու կարմիր խաչի համար սկսեցինք պաշտպանիչ հագուստ կարել, բայց չէի պատկերացնում, որ մահացածների համար թաղման ծածկոցել ենք կարելու։ Կորոնա պաշտպանիչ շորերը մարդիկ առնում, դրանցով ճանապարհորդում էին, բայց դերձակներն ասում են, մահվան պարկերը հիմա ավելի պահանջված են։ Աննա Հովանիսյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։